Բոլոր գործիքներով է կիրառվում Հայաստանում, բոլոր, այսինքն որևէ գործիք էլ չի մնացել, որ չկիրառվի, բայց ես կցանկանայի մեր հասարակությանը զգոնության կոչ անել, որովհետև բնականաբար այդ գործիքների կիրառումը էլ ավելի ուժգնանալու է, որքան մոտենան ընտրությունները, եւ կարծում եմ, որ հասարակությունն էլ դա տեսնում է, թե սադրանքների տեսքով, թե ապատեղեկատվության տեսքով, թե ընդհանուր առմամբ հոգեբանորեն իր մոտ առաջացող զգացմունքների, դրա համար գործիքներ են կիրառվում, որոնք քաղաքացու համար անտեսանելի են, բայց դա ազդեցություն է թողնում իր վրա, եւ այս իմաստով մենք մտել ենք շատ թեժ փուլ, եւ այդ փուլը էլ ավելի է թեժանալու, որովհետեւ եթե Հայաստանի Հանրապետության քաղաքացին իր քվեով կարողանա վերջնականապես հաստատել խաղաղության ճանապարհը, ապա այլևս անգործունակ են լինելու այդ հիբրիդային պատերազմի թե գործոնները, թե գործիքները, այդքանով ավարտվելու է այս մի քանի տարի տևողությամբ այս բավականին ճգնաժամային եւ խնդրահարույց փուլը, որը ի պատիվ մեզ, համենայն դեպս մենք կարողացել ենք պատվով բերել հասցնել այս կետին եւ այս ընթացքում այդ բոլոր մի քանի ուղղություններով պայքար մղելով միևնույն է խաղաղությունը կարողացել ենք հաստատել եւ կարողացել ենք, գիտեք, ինչպիսի մեծ համագործակցությունների դաշտ բացել եւ սկսել համագործակցություններ, բայց միաժամանակ ոչ միայն այդ ուղղությամբ աշխատելով, այլ նաեւ պայքարելով հիբրիդային պատերազմի բոլոր ճիշտ գույքագրելով, որ կողմից են հարվածները գալիս եւ դիմակայելով։